Պետական եկամուտների կոմիտեի Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի Մաքսակետում հունիսի 1-ից Աշխուշ Երուսաղեմ։ Կանոնավոր բեռնափոխադրումներին զուգահեռ վերականգնվել է նաև ուղևորափոխադրումների հոսքը։ Հրաստանը օտարերկրյա քաղաքացիների համար բացել է ցամաքային սահմանները, որոնք կորոնավիրուսի համավարակի պատճառով փակվել էին 2020 թվականի մարտից։ Բագրատաշենի Մաքսակետը առավոտյան ժամը 10-ից սկսել է սպասարկել Հայաստանից Վրաստան մեկնող եւ հակառակողությամբ ժամանող քաղաքացիներին։ Ուղևորների հոսքի ավելացման դեպքում Բագրատաշենի Մաքսակետը պատրաստ է 24 ժամյա ռեժիմով պատշաճ մակարդակով իրականացնել օրենքով իրեն վերապահված մաքսային գործառույթները, մատուցելով որակյալ եւ արագ սպասարկում։ Նշենք, որ Վրաստան ժամանող օտարերկրյա քաղաքացիները սահմանը հատելուց առաջ պետք է առցանց դիմում լրացնեն։ Իսկ երկիր մուտք գործել հնարավոր կլինի լիարժեք պատվաստման եւ միաժամանակ ՊՇՌ թեստի բացասական պատասխանի առկայության դեպքում, կամ միայն վերջին 72 ժամվա ընթացքում արված տվյալ թեստի բացասական պատասխանով։ Այս դեպքում, սակայն, քաղաքացիները ստիպված կլինեն ևս մեկ թեստ հանձնել արդեն Վրաստանում երկիր մուտք գործելուց հետո 72 ժամվա ընթացքում։ Վրաստանից եկել եմ, որ բարեկամից տեսնեմ, շատ լավ որ սահմանները բացվել, հնարավորություն կա սահմանները նացնելու։ Իհարկե սահմանների բացմանը երկար ենք սպասել, մեկ տարուց ավելի է չէի կարողանում գալ Հայաստան, հիմա եթե ունենք անհրաժեշտ փաստաթղթերը, առանց որևէ խնդրի կարողանում ենք գալ։ Ես իմ ընկերներին էլ կասեմ այս մասին։ Շատ ուրախ եմ, որ ճանապարհները բացվեց, վերջապես հնարավորություն ունենք Հայաստան այցելելու։ COVID-19-ի ստուգում, անհրաժեշտության դեպքում նաև թեստավորում, քաղաքացիների անձնագրերի ճշգրտում, այնուհետև ուղեբեռի մաքսային զննում։ Զննող սարքը պատկերներ է արձանագրում, որին անմիջապես արձագանքում է մաքսային տեսուչը։ Զննել են քաղաքացու ուղեբեռը, որում գտնվում էին իր օգտագործման անձնական իրերը, հեռախոս, բանալիներ եւ դեղեր, ինչպես տեսնում ենք, եւ բոլոր վերվող ապրանքները գտնվում են մաքսային հսկողության ներքո եւ իրենց չափաբաժնի մեջ են գտնվում։ Բագրատաշենի Մաքսակետում հունիսի 1-ին սպասարկվել է շուրջ 220 քաղաքացի։ Հայ-վրացական սահմանով քաղաքացիների տեղաշարժը իրականացվում է նաև Բավրայի Մաքսակետով։ Անցակետերը բաց են ամեն օր ժամը 10-ից մինչև 20:00։ Պետական եկամուտների կոմիտեն հիշեցնում է քաղաքացիներին, որ թուրքական ծագման ապրանքների ժամանակավոր ներմուծման արգելքը տարածվում է ոչ միայն իրավաբանական, այլև Հայաստանի Հանրապետություն ժամանող ֆիզիկական անձանց անձնական օգտագործման ապրանքների նկատմամբ։ Հորդորում ենք ՀՀ ժամանող քաղաքացիներին իրենց ուղեբեռներում չունենալ թուրքական ծագման անձնական օգտագործման ապրանքներ եւ զերծ մնալ արգելված ապրանքների ներմուծումից հետագայում խնդիրներից խուսափելու համար։ Բագրատաշանի Մաքսակետում անդրադառնում են նաեւ օտարերկրյա, այդ թվում թուրքական համարանիշներով բեռնատար տրանսպորտային միջոցների Հայաստան մուտքի խնդրին, ընդգծելով, որ մաքսային մարմինն իր լիազորությունների շրջանակում իրականացնում է խիստ վերահսկողություն։ Օտարերկրյա, այդ թվում թուրքական բեռնատարներով ապրանքների ներկրման դեպքում մաքսային մարմինը հետևում է բացառապես տրանսպորտային միջոցներում առկա ապրանքների մաքսային ընթացակարգի պատշաճ կատարման ընթացքին, իսկ տրանսպորտային միջոցի եւ այն տնօրինող անձի սահմանահատումների հետ կապված սահմանափակումների հարցը պետքերից դուրս է։ Եվս դեյության չկան այդպիսի սահմանափակումներ։ Թուրքական բեռնատարներով օրինակ կարող են միջազգային բեռնափոխադրումներ իրականացվել եւ պարտադիր չէ, որ այդ ներմուծումը լինի հենց Թուրքիայից, կարող է լինել ցանկացած այլ պետությունից։ Մաքսակետում օր-օրի ավելանում է բեռնատար տրանսպորտային միջոցների հոսքը։ 2021 թվականի հունվար-մայիս ամիսներին Մաքսակետով սահմանահատել է ավելի քան 70,000 բեռնատար, թողնակությունը ամսական միջին կազմել է մոտ 15,000 մեքենա։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։